Ծննդյան ակտի պետական գրանցումն իրականացվում է երեխայի ծննդի կամ ծնողների, ծնողներից մեկի բնակության վայրի, գտնված ընկեցիկ երեխաներին, երեխաների գտնվելու վայրի կամ բնակության վայրի, իսկ կյանքի 4 շաբաթվա ընթացքում մահացած երեխային նաև մահվան վայրի ԿԿԿ տարածքային բաժինը։ Ծննդի ակտի գրառման մեջ որպես երեխայի ծննդյան վայր նշվում է երեխայի փաստացի ծննդյան վայրը կամ այն վայրը, որտեղ գտնվել է երեխան։ Ծննդյան գրանցման մասին դիմումինքից պետք է ներկայացվեն հետևյալ փաստաթղթերից մեկը։ Ծննդյան մասին սահմանված ձևի փաստաթուղթը տրված բժշկական այն կազմակերպության կողմից, որտեղ տեղի ունեցել ծնունդը։ Ծննդյան մասին սահմանված ձևի փաստաթուղթը տրված բժշկական այն կազմակերպության կողմից, որը ցուցաբերել է բժշկական օգնություն ծննդի ժամանակ։ Ծննդյան մասին սահմանված ձևի փաստաթուղթը տրված Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով բժշկական գործունեությամբ զբաղվող անձի կողմից բժշկական կազմակերպությունից դուրս ծննդի դեպքում։ Ծննդյան մասին սահմանված ձևի գրավոր հայտարարությունը տրված ծննդի ժամանակ ներկա գտնված անձի կողմից բժշկական կազմակերպությունից դուրս եւ առանց բժշկական օգնություն ցուցաբերելու ծննդի դեպքում։ Ծննդի պետական գրանցման հիմքերի բացակայության դեպքում երեխայի ծնունդը գրանցվում է երեխայի ծննդաբերության փաստը հաստատող դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռի հիման վրա։ Ծննդյան ակտի գրանցման համար գրավոր հայտարարությունը պետք է ներկայացվի երեխայի ծննդյան պահից 1 տարվա ընթացքում։